Կատարելություն։ Օգոստոսի 13։ Յիսուս, օգնիր մեզ, աղաչում ենք։ Ես միշտ ձեր օգնականն եմ, խավարից լույսի, տկարությունից ուժի, մեղքից փրկության, վտանգից ապահովության, անտարբերությունից սիրո և զայրույթից կատարյալ ներման տանելու համար։ Մի գոհացեք ձեզնից ուրիշների հետ համեմատվելով։ Թող իմ խոսքերը միշտ հնչեն ձեր ականջին։ Կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնավոր Հայրն է կատարյալ։ Ավելի պակաս չափով մի բավարարվեք։ Սովորություն դարձրեք երբեմն քննել ձեր նկարագիրը, նկատի ունենալով կյանքի հետ ունեցած ձեր առնչությունը առհասարակ, հարաբերությունը ձեր սիրելիների հետ, ձեր ընտանիքի, բարեկամների, ծանոթների, ձեր երկրի, ձեր գործի։ Պատկերացրեք, թե ես ինչպես ինձ կպահեի այդօրինակ հարաբերության, նման կացության կամ նմանօրինակ պարագաների մեջ լինելու դեպքում։ Պարզեք ձեզ համար, թե որն է լավագույն միջոցը այս կամ այն պակասությունից ձերբազատվելու, տարատեսակ մեղքերից հրաժարվելու կամ սխալներից ու զանցառություններից խուսափելու։ Առնվազն շաբաթը մեկ անգամ այսպիսի ինքնաքննության պէտք է ենթարկեք դուք ձեզ։